Սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Armenpress-ի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Armenpress պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամեն ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Հայաստանում են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները, այսօր հոկտեմբերի 25-ին լրագրողների հետ կհանդիպի ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլիքը։ Նա կանդրադառնա Ղարաբաղյան խնդրի հետ կապված մի շարք հարցերի, նախատեսվում է նաև համանախագահների այց Արցախ։ Հոկտեմբերի 26-ից 28-ը Երևանում անցկացվելու են Expo Ռուսաստան, Հայաստան եւ Իրան միջազգային ցուցահանդեսը եւ Երևանյան բիզնես ֆորումը։ Միջոցառմանը մասնակցում են ընկերություններ էներգետիկայի, մեքենաշինության, շինարարության, տրանսպորտի եւ այլ ոլորտներից։ Հայաստանում Ռուսաստանի արտակարգ եւ լազոր դեսպան Իվան Վոլինկինը, Հայաստանում Ռուսաստանի առևտրային ներկայացուցիչ Անդրեյ Բաբկոն եւ այլք կներկայացնեն մանրամասներ սպասվող միջոցառումների հետ կապված։ Հայաստանյան քաղաքական հասարակական դաշտը շարունակում է քննարկել կառավարության նոր ծրագիրը, վարչապետ Կարեն Կարապետյանի վերջին հարցազրույցի կարևոր շեշտադրումները։ Թեմայի հետ կապված իրենց դիտարկումներն են ներկայացնելու տնտեսագետներ, պատգամավորներ, հասարակական գործիչներ։ Ինչ տնտեսական օրակարգ ունի ԱՊՀ-ն։ Այս թեմայով կազմակերպվում է տեսակամուրջ Երևանի, Աստանայի, Բիշկեկի, Քիշնևի, Մինսկի մասնակցությամբ։ Կքննարկվեն ԱՊՀ-ի շրջանակում տնտեսական փոխգործակցության խնդիրներն ու նպատակները, որոնք ընդգրկված են կառավարության ղեկավարների խորհրդի օրակարգում։ Երևանում կանցկացվի հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածությունը որպես ռազմավարական զարգացման ուղղություն թեմայով աշխատաժողով։ Աշխատաժողովի ընթացքում Կանադայից հրավիրված փորձագետ Ջոն Բրինը կներկայացնի հաշմանդամություն եւ զբաղվածություն վերաբերմունքի անտեսանելի խոչընդոտները թեման։ Թեմայի 3 կարևոր կետերը լինելու են աշխատունակության, հաշմանդամության եւ առողջության միջազգային մակարդակով դասակարգումը, մասնավորապես հաշմանդամության եւ աշխատելու մասին մարդկանց վերաբերմունքը։ Հոկտեմբերի 26-ից 28-ը Երևանում անցկացվելու է Թանգարան կրթություն եւ ներգրավում խորագրով փորձի փոխանակման երրորդ դասընթաց վարժանք։ Բրիտանական Թանգարանի նշված ծրագրին եւ դրա հետ առնչվող միջոցառումներին Հայաստանը միացել է 2014 թվականից։ Նման ձևաչափով տարածաշրջանում առաջին անգամ անցկացվող միջազգային ծրագիրն իրականացվելու է Թանգարանային կրթության կենտրոնի Մանչեսթերի պատկերասրահի Բրիտանական Թանգարանի համագործակցությամբ։ Ծրագրի մեկնարկին ընթերցող կազմակերպիչները կներկայացնեն մանրամասներ։ Նոյեմբերի 12-ից 13-ը Ծաղկաձորում կանցկացվի Ինչ որտեղ երբ խաղի աշխարհի 14-րդ առաջնությունը։ Աշխարհի առաջնությունն անցկացվելու է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի բարձր հովանու ներքո։ Առաջնության կազմակոմիտեի համանախագահ Արմեն Աշոտյանը, գիտակների հայկական ասոցիացիայի նախագահ Տիգրան Քոչարյանը կխոսեն առաջնության մասին։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում եւ լսել լրատվական ռադիոյի եթերում, հետեւեք մեզ Twitter-ում եւ Facebook-ում։ Դուք լսեցիք Սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց Armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։